Դա ո՞մ Էլքումյան, պարոն Փաշնյան, դուք արդյոք պայքարում եք համակարգի դեմ, նկատի ունեմ կլանին, որը 28 տարի կա, թե միայն Սերժի դեմ, ենթադրենք Սերժ Սարգսյանին չառաջադրեցին, համաձայն կլինեք, որ ՀՀԿ-ից այլ թեկնածու առաջադրվի, թե կպահանջեք անցկացնել նոր ընտրություններ, որտեղ քրեա օլիգարխիկ մասան իրենց մասնակցությունը չի ունենա, ժողովրդին ստիպելու եք ձեռքները վեր բարձրացնել որպես հնազանդության նշանցույցի ժամանակ։ Մենք ասել ենք, որ առանց բռնություն կիրառելու հաղթահարելու ենք նաև ոստիկանության պատնեշները, եթե դրա անհրաժեշտությունը ծագի։ Բայց ես չեմ կարծում, թե ոստիկանական պատնեշները հաղթահարելու համար անհրաժեշտ է բռնություն գործադրել, դա կարելի է անել առանց բռնության, եթե մեր թիկունքում լինի այնքան քաղաքացի, որի էներգետիկայով եւ ուժով եւ ներկայության ուժով մենք կկարողանանք ահա այդ պատնեշները հաղթահարել։ Մենք ասել ենք, մեր պլանները չենք էլ թաքցնում։ Մենք ակնկալում ենք այնքան քաղաքացիների ներկայություն, որ հնարավոր լինի շրջափակել ազգային ժողովի շենքը եւ ցույց տալ, որ այնտեղ որևէ վարչապետի ընտրություն տեղի ունենա եւ շրջափակել ցանկացած այլ շենք, որտեղ կփորձեն վարչապետի ընտրություն անել Սերժ Սարգսյան թեկնածուով կամ որևէ հանրապետական այլ թեկնածուով։ Իսկ եթե շրջափակելու ժամանակ ոստիկանությունը ամեն դեպքում փորձի միջամտել, դուք գիտեք ոնց են միջամտում եւ ոնց են փորձում ազատել ճանապարհը։ Մենք կփորձենք հենց այդ ամբողջ խնդիրը։ Մենք պետք է, եթե նույնիսկ մեր դեմ բռնություն են կիրառում, մենք պետք է ոչ թե գործենք բռնություն կիրառողի դեմ, այլ բռնության նպատակի դեմ։ Այսինքն ինչի համար են բռնություն կիրառում։ Ո՞նց պիտի դիմադրեք, օրինակ ասելու են բացեք ճանապարհը։ Չենք բացելու։ Եթե զորով հրելով անեն։ Փորձելու են կենենց անել, չկարողանան։ Եթե մեր թիկունքում տասնյակ հազարավոր ժողովուրդ լինի, դուք պատկերացնու՞մ եք տասնյակ հազարավոր ժողովրդին բրդել այդտեղից անել, այդպեսի ինչ կատեգորիա։ Օրինակը եղել է էլեկտրիկ Երևանում։ Էլեկտրիկ Երևանում տասնյակ հազարավոր մարդկանց հանել են։ Հիմա հույսուն եք, որ տասնյակ հազարավոր։ Դե բա հույս չունեմ, ես ասում եմ, եկեք խնդիրը շատ հստակ ձևակերպենք։ Եթե մենք ուզում ենք խնդիր լուծել, մենք պետք է ունենանք տասնյակ հազարավոր քաղաքացիներ, եթե մենք չունենք տասնյակ հազարավոր քաղաքացիներ, մենք խնդիր չենք լուծի, այլ մենք կգնանք քաղաքացիական անհնազանդության տարբեր ձևեր կկիրառենք, մեր նկատմամբ բռնություն կկիրառեն, մենք բռնություն չենք կիրառի, մեզ կձերբակալեն կամ բերման կենթ, բայց մենք խնդիր չենք լուծի։ Այսինքն ինչ որևէ մեկը մտածում է, որ ինքը տան նստելու է, մենք այս 15 հոգով գնալու ենք իշխանապողություն անենք, ինքը գա ասի ինչ լավ է, իշխանապողություն տեղի ունեցա, չի լինելու այդպեսի բան։ Ես ասում եմ դուրս գանա, ով ուզում է, որ դա չլինի։ Ես ասում եմ հետեւյալ, մենք ասում ենք բռնություն չենք կիրառելու։ Ինչ վերաբերում է ձեռները բարձրացնելու, ձեռները բարձրացնելը շատ կարևոր էլեմենտ է մեր պայքարի մեջ, որ մենք մարդկանց պետք է ցույց տանք, որ մենք զբաթ ձեռքերով ենք պայքարում, առանց զենքի եւ զինված չենք, որովհետեւ դա եւս մենք ընդհանրապես, երբ որ բռնություն են կիրառում ցուցարարների նկատմամբ, երբ է դա տեղի ունենում։ Կամ ինչպես է դա տեղի ունենում։ Հենց ուղղակի հո չեն գալիս ու սկսում բռնություն կիրառել։ Դրա համար չէ, մի ոպե, դրա համար որոշակի կոնտեքստ է ստեղծվում։ Եվ ասենք ցույցի շարքերից սկսում են ինչ-որ առարկաներ նետել եւ այլն ոստիկանների վրա, այդ ամեն ինչը տեսանկարվում է, որի փրա է հարցակում էր ոստիկանների մոյն, եւ որ ձեռքերներս բաց լինի, բոլոր սադրիչները, որոնք պատրաստվում են այդպիսի գործողություն իրականացնել, ա Կերևան։ Եվ երկրորդը, երբ որ մենք այսօրվանից ասում ենք, որ մենք ոչ մի ոստիկանի ոչ մի այն չենք հայհոյելու, չենք խփելու եւ այլն եւ այլն, մեր ցույցի մասնակիցները արդեն իրենց լիազորված կզգան, որևէ այդպիսի գործողություն անողի իրենք արդեն դուրս բերեն այդ ցույցի շարքից, որովհետև մենք դուրս չենք եկել ուղղակի բան անենք, ինչ որ բան կռիվ սարքենք, քուչի կռիվ սարքենք, սա լուրջ քաղաքական process է, եւ ելի եմ ասում, եթե քաղաքացիները ներկայանան, եթե քաղաքացիները լիազորեն մեզ այդ գործողություններն իրականացնեն, մենք այդ գործողությունները կիրականացնենք, որ եւ ոչ մի ոստիկանական պատ մեզ չի խանգարի ընդհանրապես։ Եթե ժողովուրդը որոշի հաղթել, ինքը կհաղթի, տարբերակ չկա։ Ոստիկանություն լինի, ազգային ամ ինչ ուզում ա լինի, ես ասում եմ, եթե ժողովուրդը 100 հազարներով դուրս եկավ փողոց, ուրեմն ինքը կամ հաղթում ա, կամ ես քաղաքականությունից հեռանում եմ ընդհանրապես։ Հիմա եթե Սերժ Սարգսյանը հաղթում է, դուք հեռանում եք քաղաքականությունից ընդհանրապես, դուք կամ ասացիք ուղղակի։ Ասում եմ, եթե ժողովուրդը, ինչպես հիմա ես ակնկալում եմ, տասնյակ հազարներով, 100 հազարներով դուրս է գալիս փողոց եւ չի հաղթում, եւ ես կոնկրետ չեմ ապահովում իր հաղթանակը,
ես հեռանում եմ քաղաքականությունից։ Այս հարց ու պատասխանները, ախր ես այս հարցերին, այս երևի երկու ամիս է անընդհատ պատասխանում եմ ու անընդհատ հիշում եմ այն կարգին հաղորդումը, որ չգիտեմ ինչ սատանայի հետ ինչ որ գործարքներ է անում ու վերջում ասում ասա որտեղ է ինձ հիմա անընդհատ տպավորություն է, թե մեր հարգելի օգտատերերը ազդանշաններով միանում են տեսնում եք մեր հարգելի օգտատերերը անընդհատ հարց են տալիս, ուզում են հասկանան, թե ես իրանց որտեղ եմ գցում։ Սիրելի հայրենակիցներ, ես ձեզ ոչ մի տեղ չեմ գցում, դուք կայացրեք ձեր որոշումը եւ այդ որոշումը իրականություն կդառնա։